Սիրելի Facebook-յան ընկերներ, սիրելի հայրենակիցներ, երեկել, երեկ չառաջորդել անդրադարձել ենք ճակերտների մեջ կոչված ընդդիմադիր ուժերի պահելաձևին, ճակերտների մեջ գեներալներին, որ մենք հասկանում ենք, որ դուք գեներալ եք, մենք հասկանում ենք, որ դուք 90-ական թվականների պատերազմի մասնակից ես, բայց հասկանում ենք նաև, որ General, այո կարող ես դառնալ, բայց հասկանում ենք նաև, որ general մնալ, դա մի քիչ, որ մնաս լավ general, դա մի քիչ բարդ բան է, ես ձեզ այն միտքս ավելի կձևակերպեմ, ավելի ճիշտ կձևակերպեմ. Սիրելի հայրենակիցներ, Սերյան Օհանյանը անընդհատ մի բան է շեշտում, որ ինքը գեներալ է, ինքը մասնակցել է, ինքը է սարել, ինքը այն արել, այո դու գեներալ մասնակցել ես պատերազմին, այո դու մասնակցել ես պատերազմին, Սերյան Օհանյան, եւ քո նման, քո պես հազարավոր Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ նույնպես մասնակցել են պատերազմի, քեզնից էլ լավ կռվել են, քեզնից էլ լավ հայրենասեր են եղել, քեզնից էլ լավ եւ քեզնից էլ շատ թուրք են սպանել. Բայց այսօրվա դրությամբ այդ հազարավոր մարդիկ իսկի սեփական բնակարան չունեն. Տաքսու վարորդներ են, շատ փոքր մասշտաբի հողագործներ են, զբաղված են անասնապահությամբ, որոնք են որոնց մասն է մեծամասնությունը ձեր պաշտպանության նախարար եղած ժամանակ լքել են հիասթափված Հայաստանի Հանրապետությունից, իսկ դուք ձեր մաֆիայով Ռոբիկի եւ Սերժիկի, Ռոբերտ Քոչյանի, ես կուլտուրական կասեմ, Ռոբերտ Քոչյանի եւ Սերժ Սարգսյանի տարիների ժամանակ, որ գերեվարեցիք, եկաք Հայաստանի Հանրապետություն եւ գերեվարեցիք Հայաստանի Հանրապետության իշխանությունը հայ ժողովրդին, եւ 20 տարի Ռոբերտ Քոչյանը, Սերժ Սարգսյանը իր հանգերներին, շրջապատին շնորհեց գեներալներ, գեներալ գնդապետներ, գեներալ մայորներ, եւ Հայաստանի Հանրապետության պաշտոնները բաժանեցիք ձեր մեջ, նորից եմ ասում, գերեվարեցիք Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, գերեվարեցիք եւ ձեր պաշտոնները բաժանեցիք ձեր մեջ, մեկը նախարար, մեկը պաշտպանության նախարար, մեկը նախագահ, մեկը վարչապետ, մեկը ազգային անվտանգության պետ, Սերյան Օհանյան։ Բայց նորից եմ ասում, որ դու կանընդհատ շեշտում ես, որ դու կռված ես, հայրենիքի համար շատ բան ունեք արած, ես նորից եմ ձեզնից, քեզնից հազարավոր Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ ձեզնից լավ կռվել են, շատ թուրքել են սպանել եւ ավելի հայրենասեր են եղել իրենց հայրենիքի նկատմամբ, բայց այսօրվա դրությամբ տաքսի վարորդներ են, հողագործներ են, շատ փոքր մասշտաբի անասնապահությամբ են զբաղված եւ ձերորոք հիասթափված եւ հեռացած են իրենց կյանքի գնով պաշտպանած հայրենիքից։ Իսկ դուք, որ ասում եք գեներալ գնդապետ ենք, ձեզ տվել են ձեր ընկերները այդ գեներալ գնդապետի կոչումը, Սերժիկը, Ռոբիկը, եւ դու եղել ես պաշտպանության նախարար, եղել ես եւ զբաղված ես եղել դղյակներ կառուցելով, բենզալցակայաններ ձեր կբերելով, հյուրանոցներ ճակերտի օդում կախված ձեր կբերելով, շքեղ մեքենաներ ձեր կբերելով, եվ այլ տասնյակ բիզնեսներ ձեր կբերելով, աստված գիտի շվեցարական բանկերում էլ ինչքան փող ունես, աստված գիտի Հայաստանից դուրս էլ ինչեր ունես, ուրեմն էդի դու ապրանքանի չգտնես, որ դու եղել ես, դու կռվել ես, պաշտպանության նախարար ես եղել, գեներալ գնդապետ ես, ու միշտ ոնց ուզես, ու վրա ուզենա շիշ շպրտես, կարող ես արդարանալ, դու գեներալ գնդապետ ես եղել քո ընկերների, Սերժիկի, Ռոբիկի համար եւ քո մերձավոր հարազատների համար, քո ընտանիքի համար,
Շքե հարստություն ձեր կերելով ընտանիքիդ եւ մերձավոր շրջապատիդ համար։ Այո, դուք թալանչի եք, դուք մարդասպան եք, ինչի համար եմ ասում մարդասպան, որովհետեւ ձեր պատասխանատվության ժամանակ, որ վերադարձաք Հայաստանի Հանրապետություն եւ գերեվարեցիք Հայաստանի Հանրապետության Հայաստանի Հանրապետության իշխանության դաշտը, իշխանությունը եւ դրա հետ էլ միասին ժողովրդական լեզվով ասած Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին վանդակի մեջ էիք պամպ 20 տարի։ Հազար ձևի բան մցրիկ, հազար ձևի ստրաղ մցրիկ, էլ դու ես բանը տեսար, գնացիր ասեցիր դու գործ տվող ես, չաստում լավ տղա չես ընելու, քչում լավ տղա չես ընելու, ձեր բակում բիսետքում քեզ ասելու են դու գործ տվող ես, գնա մեր մոտ մի նստի, այդքան տենց խոլիգանական տասոչիկներ հավաքեցիք ձեր կողը, այդ տասոչիկներն իրենց ներկայացնում են իբր իրենք Հայաստանի Հանրապետությունում, իրենց թաղում, իրենց գյուղում, քաղաքում հարս լուծող տղեկ են, այդ տենց գալիս են տենց բաները իմ մտնում, ասում են արա հանգարձ լսեք, ես քաղաքապետ, ես մարզպետ, ես նախարարը, ես գանդի հրամանատարը, նախագահը, վարչապետը, որ այս բաները անում են, թալանում են, հանկարծ են չանեք, թե չէ դուք գործ տվող տղեկ կլեք, թե չէ ձեզ կհանենք քուչում, նակազատ կանենք, այդ էդ եկել, այ փոփոխներ, հազար ներողություն բարապաշար համար, ես հասարակ շարքային քաղաքացի եմ, ինձ կարող եմ որոշակի բառեր թույլ տամ, ոչ կուսակցության անդամ եմ, ոչ էլ պաշտոնյա եմ, ուրեմն էդ եք եղել դուք, թալանչիներով հավաքվել եք, սպայկով, ձեր սպայկով, մի 10-15 հոգով, 15 հոգով, մի 5-6 հոգի էլ, քաղաքական տասոչիկներ եք կանչել ձեր մոտ, ասել եք պարախոտները տալիս եմ, գնացեք, ում ոտ, ձեր ոնց ուզում եք ջարդեք, ում վրա որտեղ ուզում եք կրակեք, դուք ոչ դատվելու եք, ոչ մի բան, մեր ախպերներն եք, գնացեք, այս ստրախի մոմենտը, Ես գործն են ձեզ ենք տալի, գնացեք ժողովրդի ջահելության բանը մեջ տենց մցրեք, որ հանգարձ բան տեսար, բան ասեցի, հայրենիքդ աշկի դեմը թողան թալանեն, բայց դու ձեզ կտրես, բան ասեցիր, բան խոսար, գործ տվող ես ունելու, կոպիտ ասած բոզ ես ընելու, այդ ձևեր, մոդեն այդ ձևեր, լավ տղա չես ընելու, Այդ է եղել Ռոբերտ Քոչայան, Սերժ Սարգսյան, Սերյան Օհանյան և ձեր 10-15 հոգանոց Փանթի սպայկա, այս Սերյան Օհանյանի հետ, որ իրեն պահում է ամենավերջի խոժանի նման, Սերյան Օհանյանը ոչ թե գեներալ գնդապետ է, Սերյան Օհանյանը հասարակ շարքային շիշ շպրտող խուլիգան է, հասարակ շարքային շիշ շպրտող խուլիգան, ահա իմ կարծիքը, իմ սուբյեկտիվ կարծիքը Սերյան Օհանյանի նկատմամբ, Սերյան Օհանյանը իր իրավունքներ ունի իմ մասին կարծիք կազմելու, դե ես արդեն երեք անդրադարձել եմ Սերյան Օհանյանի պաշտպանության նախարար ժամանակ, որ ես ծառայել եմ իմ ծառայության մեջ, ես ինչեր եմ տեսել, ես դա երեք իմ ուղի եթերով անդրադարձել եմ, կիսվել եմ ընկերներ ջան ձեզ հետ, հիմա կարիքը ժամանակի մեջ տեղավորվելու համար չեմ անդադառնա, ասենք այն մի հատ Սերժիկի Էմյուզ Մաֆիային, այն Աշոտյան, այն Քաչալ մեկը կա, այն արա այդ տղա, այդ թրաշը դե պահել ես, ինչ ես արել, այդ արա ուզում ես թրաշ պահի, ուզում ես անունդ փոխի դիր Նիկոլ, ազգանունդ էլ Փաշինյան, արա ինչ ուզում եք արեք, դուք մեկ է վարչապետին չեք նմանվելու, արա այդ թուլեք, դուք ձեր խոս, ձեր է, դուք սա վարչապետի ինչ տեսել եք, դուք հիմա հետի կրկնում եք, այդ ձևերով ձեզ մահում եք, դաժե ձեր դեմքն եք ուզում փոխեք վարչապետի նմանվելու, որ ձեր մոտ ինչ-որ մի բան ստացվի, այն Վանեցյանն է, դասալիկ մորքուրն է, եկել է վարչապետի տեղը նստել, գիտի թե դառնալու է Նիկոլ Փաշինյան, արա ինչ ուզում եք արեք, ասում եմ ուզում եք անունազգանունները փոխեք, ինչ ուզում եք արեք, դուք ոչ մեկի չեք նմանվելու, դուք եղել եք սրիկա, եղել եք թալանչի, դուք եղել եք թափթփված մի հատ խուլիգան քաղաքական գործիչներ, Հայաստանի Հանրապետության քաղաքացիների մտքում, սրտում,
Դուք այդ ձևել